ես ուզում եմ, որպեսզի այդ ազգանունները արձանագրվեն։ Օրինակ կարող է 1.5 միլիոնի կարող ավելի շատ է կամ քիչ է։ Մենք հայոց ցեղասպանության պատմությանն էլ պետք է վերադառնանք, պետք է հասկանանք լավ ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել։ Կատեգորիկ չմերժեցին ցեղասպանության իրողականությունը, բայց իրենց խոսույթով ժխտողականության շատ վտանգավոր դրսևորումներ արտահայտեցին եւ ադիգա շատ ավելի վտանգավոր է կամ նույնքան վտանգավոր է, որքան ասելը, որ ոչ ցեղասպանություն չէ։ Հայոց ցեղասպանությունը ուսումնասիրելը արտաքին քաղաքական կամ այդ մասին թիվ 1 առաջնահերթություն դարձնելը անշուշտ արտաքին գործերի նախարարության օրակարգ չի։ Հաջորդ 10 տարի առաջ 1.5 միլիոն հայ է սպանել թուրքը։ Նրանց գաղթի պատճառ է դարձել Օսմանյան կայսրությունը։ Այս փաստը դատապարտել ու ճանաչել է ավելի քան 30 երկիր։ Ինչ է եղել, ինչպես, ինչու հարցին պատասխանել են ոճրագործությունից փրկվածները, ժամանակի եւ արդի պատմաբանները։ Իսկ Թուրքիան չի հերքում կոտորածի փաստը։ Ինչու է Հայաստանի գործող իշխանությունը այդպիսի թեզեր դաշտնետում։ Ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացում արտաքին ուժերի շահագրգռվածությունը կիշնի։ Այն պարզ հանգամանքով, որ Հայաստան պետությունը ինքը հայտարարում է դրա ոչ նպատակահարմարության մասին։ Նիկոլ Փաշինյանը բանտային օրագրում հիշել էր ցեղասպանությունը, հասկանալու համար իր բառերով պատկերացրել ցեղասպանության շաբլոն կադրեր, հետո համեմատել մարտի 1-ի դեպքերին։